Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ քաղաքական մեկնաբան Հակոբ Բաթալյանին։ Բարև Հակոբ։ Ողջույն Թաթե։ Հակահեղափոխության վտանգ կա թե չէ։ Ես կարծում չեմ եւ կարծում եմ շատ վաղուց արդեն մենք պետք է դադարեցնենք խոսել այդ մասին։ Նույնիսկ այդ մասին խոսել։ Ես կարծում եմ այո, որովհետեւ դա ավելի շատ փոթորիկ է մի բաժակ ջրում, որ ավելի շատ հասարակական տրամադրությունները ընդամենը շփոթեցնում եւ շեղում է իրական խնդիրներից, քան կա իսկապես այդպիսի վտանգ, կապչունի 6 ամիս անց կար այդպիսի վտանգ, թե 1 տարի անց, ես կարծում եմ ընդհանրապես այս 1 տարվա ընթացքում երբեք չի եղել գործնական իրավիճակ, երբ այդ վտանգը իրապես կար կամ կար այնքան, ինչքան որ խոսում էին դրա մասին, եւ հետեւաբար կարծում եմ նույնիսկ արդեն ժամանակն է, որ հասարակությունը սկսի մի քիչ դուրս գալ այդ անընդհատ վախերի միջավայրից, եւ մարդիկ էլ, շատ մարդիկ կամ շրջանակներ մի քիչ դադարեցնեն վախեցնել հասարակությանը այդ վտանգով։ Եթե նույնիսկ խոսենք ճակերտավոր վտանգի մասին, դա ընդհանրապես անարդյունավետության վտանգն է։ Այսինքն հակահեղափոխությունը պատկերավոր իմաստով հեղափոխության անարդյունավետության մեջ կարող է լինել, ժամանակի կորստի, հնարավորությունների կորստի, ուշանալու եւ այլն այս իմաստով։ Որը չեք տեսնում այս պայն այդպիսի վտանգ։ Օրինակ հենց այն, որ շատ շրջանակներ մարդկանց բերում անընդհատ կենտրոնացնում են այդ հակահեղափոխության վտանգի վրա, ես դա համարում եմ ժամանակի, էներգիայի, ուշադրության կորուստ, հասարակությանը ավելորդ վախերով սնուցելու ինչ որ քայլեր, որոնց մի մասը արվում է գուցե անկեղծ մտահոգությամբ, բայց որոշ մասն էլ ես կարծում եմ արվում է շատ հստակ կազմակերպված, որովհետև նախքին համակարգի այդ շատ թե քիչ կենսունակությունը հենց անընդհատ հասարակության այդ վախերի մեջ պահելն է, եւ դրա համար ես կարծում եմ ժամանակն է դուրս բերել իրավիճակը այդ վախերից։ Այսինքն Քոչարյանի ասած կոնսենսուս մինուս բան, այդ բանը չպետք է որևից է ձևով։ Դե Քոչարյանը այլ բան չունի ասելու, հիմա պատկերացնենք մեզ դրենք Քոչարյանի տեղը, որը մեղադրյալի կարգավիճակում է անընդհատ։ Ես չեմ ուզում, որ մեզ դնեն անազատություն, ազատությունը լավ բան է, ես ուզում եմ ազատություն։ Հայտնվում է բանտում, հետո ազատության մեջ, հետո էլի բանտում, դե ուրիշ ինչ պիտի ասի Քոչարյանը, եթե ոչ ներկայանալ որպես այսպես նախկին համակարգ առաջնորդ թող մեկը, որը պատրաստակամություն է հայտնում միավորել բոլոր դժգոհներին, բայց այստեղ հարց է առաջանում, թե ով ինչից է դժգոհ եւ արդյոք բոլոր դժգոհներն են պատրաստ ինքնաբերաբար միավորվել Քոչարյանին։ Այսինքն այստեղ հարցերը բազմաթիվ են առաջին հերթին հենց Ռոբերտ Քոչարյանի համար, եւ առավել գործնական վախեր մեծ հաշվով կան հենց այդ միջավայրում, բայց մենք այդ վախերը տեղափոխում ենք հանրային միջավայր, ընդ որում հեղափոխություն հաղթանակած հասարակության միջավայր։ Նույնիսկ այն խոսակցությունները, որ բա պեսա Պուտինը կգա կօգնի Քոչարյանին ռուսականից վտանգ։ Կամ Պուտինն է այդպես շատ անզոր դարել, որ մի տարի է չի կարողանում օգնել Քոչարյանին, կամ իրականում Քոչարյանի ակնկալիքներն են եղել չարթարացված, որ Պուտինը կարող է օգնել։ Պուտինը կարող է օգտագործել օրինակ Ռոբերտ Քոչարյանի հանգամանքը, նրա դրությունը, նրա մոտիվացիաները, ընդեմ Հայաստանի, ընդեմ Հայաստանի իշխանության, որտեղ ի վերջո կա դիրքային պայքար, եւ սա շատ նորմալ է քաղաքականության մեջ։ Ռուսաստանի համար դեղի են ունեցել։ Բայց չեք տեսնում այս նորմալության մեջ։ Ես սա համարում եմ այն խնդիրները, որոնց առաջ պետք է, որոնցով պետք է անցներ հեղափոխությունը եւ հեղափոխությամբ ձևավորված իշխանությունը, եւ նաեւ այդ իշխանության հասարակական լեգիտիմության այդ ուժը շատ կարեւոր գործիք է հենց այդ խնդիրները հաղթահարելու համար։ Այսինքն սրանք խնդիրներ են, որոնք ես չեմ պատկերացնում, որ չէին լինելու, շատ պատկերացնելի եւ հասկանալի խնդիրներ էին, ըստ այդմ սրանց առնվազն լուծումները կամ աշխատանքային մեթոդները իշխանությունը պետք է որ պատկերացնի։ Եվ հետո մենք գործ ունենք նաեւ Ռուսաստանի հետ հետեւյալ առումով։ Եղել է Ռուսաստանի տնտեսակաղակական շրջանակների մի այսպես խումբ, որոնք Հայաստանի վրա ազդեցության պարեկներն են եղել, այսպես ասած, հայ-ռուսական այդ նախկին վասալային, ես չեմ վախենա այս բառը օգտագործել, վասալային հարաբերության պարեկները, երբ օգտագործելով իշխանության ոչ լեգիտիմ եւ այդ քրեական բնույթը։ Եվ հիմա, երբ որ փոխվում է իրավիճակ, երբ Հայաստանում ձևավորվում է լեգիտիմ իշխանություն, որը դնում է օրինականության իրավունքի հիմքերի վրա հասարակարգ կառուցելու խնդիր, այս ռուսական պարեկները խաղից դուրս մնալու վտանգի առաջ են,
Եվ այդ վտանգը մենք տեսնում ենք այդ ռուսական ռոպագանդայի մեջ, ռոպագանդայի դրսևորումները, նաև այս վտանգի եւ վախի դրսևորումներ են, սեփական դիրքերը փրկելու դրսևորում են։ Եվ այստեղ այս շրջանակները կարող են նաև օգտագործել էլի Ռոբերտ Քոչարյանի գործոնը, օգտվել նրա դրությունից եւ այլն։ Եվ այս հարցերը իսկապես բազմաշերտ ու բազմազան են, եւ կարծում եմ հեղափոխության համար սրանք աշխատանքային խնդիրներ պետք է լինեն, եւ հակահեղափոխության վտանգ, որպես այդպեսին, եթե պարունակեին, 1 տարի առաջ նրանք շատ այս սեգմենտները 1 տարի առաջ շատ ավելի ուժեղ դիրքերում էին եւ շատ ավելի կենսունակ կարող էին լինել, բայց չեն կարողացել։ Հիմա մի իրավիճակ եմ ներկայացնում, որին հետ կարող եք համաձայն չլինեք եւ ընդհանրապես շատերը համաձայն չլինեն։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանը իր ֆինանսական կարողություններով, պլյուս Սերժ Սարգսյանը իր ֆինանսական կարողություններով, դաշնակցությունը իր կարողություններով, նաեւ Սփյուռքով, Գագիկ Ծառուկյանը իր քաղաքական Գագիկ Ծառուկյանը քաղաքական կապիտալ ունի եւ իր ֆինանսական կապիտալով։ Այս ամեն ինչը, եթե միավորվում են, ելի վտանգ չկա հեղափոխության, սրան գումարվում է նաեւ արտաքին ինչ որ ֆորս մաժորային իրավիճակ, որը ստեղծում է, ասենք, Ռուսաստանը, ելի վտանգ չկա։ Տեսեք, այդ բոլոր վտանգները, որոնք թվարկեցիք, այդ բոլոր գործոնները կային նաեւ 1 տարի առաջ։ Եվ այդ բոլոր գործոններով հանդերձ Հայաստանում տեղի ունեցավ հեղափոխությունը, Թավշյա ոչ բռնի հեղափոխությունը, որը չափազանց կարևոր ձեռքբերում էր, եւ հենց այդ բնույթը շատ մեծ նախադրյալ էր, շատ մեծ գրավական էր հաջողության համար։ Հիմա եթե մենք անընդհատ առաջնորդվենք այդ տրամաբանությամբ, մենք կհասնենք մի համաշխարային դավադրության մեր հեղափոխության դեմ։ Ես կարծում եմ, որ այդ տրամաբանության առաջնորդվելը այդքան էլ արդյունավետ չէ, մենք պետք է առաջնորդվենք աշխատանքային տրամադրությամբ, տրամաբանությամբ, այսինքն ինչ ենք մենք ստեղծում հեղափոխության հաղթանակից հետո։ Երբ մենք ոչինչ չենք ստեղծում, ստեղծվում են վախեր։ Վախեր ընդհուպ արդեն մեր իսկ հաղթանակից։ Եվ եթե մի քիչ էլ այսպես շարունակենք, թվարկենք այդ փողերը, վտանգները եւ այլն, կմնա արդեն գլուխները ձեռքներից մեջ վերցնել, ասել, «Էս ինչ արեցինք մենք, ավելի լավ է մնար Սերժ Սարգսյանը, ամբողջ ազգով հայոյեինք Սերժ Սարգսյանին, ասենք, ամեն ինչի համար դու պատասխանատու ես, եւ վերջ, դրանով գոնե մնացած վախերից կազատվենք»։ Ես կարծում եմ, սա շատ անարդյունավետ եւ վտանգավոր ճանապարհ է, եւ հաղթող հասարակությունը պետք է ապրի բոլորովին այլ օրակարգերով եւ բոլորովին այլ խնդիրներով։ Սա է հարցը, թե չէ իհարկե փողեր էլ ունեն, կապեր էլ ունեն, բայց աշխարհը չափազանց բազմազան եւ բազմաշերտ է, եւ հենց ինքնին հասարակության հաղթանակ, հասարակությանը ուժ է տալիս այդ ամեն ինչին հակազդելու, եւ խնդիրը ընդամենը շատ հստակ խնդիրները եւ անելիքները ձևակերպելն է եւ դրանց լուծման է։ Հակոբ, բայց համաձայն եք դուք այն տեսակետի հետ, որ շրջում է քաղաքական այս բանավեճերի ընթացքում, որ ամեն դեպքում նախկին իշխանությունների ձեռքում դեռևս կա երկու բան՝ դատական իշխանություն եւ փող։ Եվ այս երկու սրանք մնացել փաստորեն նրանց բաստիոններն են։ Համաձայն եք դրա հետ, թե ոչ։ Իհարկե կա այդ փողը, եւ իհարկե նրանք այդ փողը օգտագործում են պաշտպանվելու համար, բայց տեսեք, եթե մենք էլի ամեն ինչ բերենք, դնենք, նրանք իհարկե ունեն իրենց ուժեղ եւ թույլ կողմերը։ Բոլոր քաղաքական, ներքաղաքական, արտաքին քաղաքական սուբյեկտները ունեն իրենց թույլ եւ ուժեղ կողմերը։ Հետևաբար խնդիրը այստեղ այդ բոլորը հաշվի առնելով սեփական անելիքները մշակելն է։ Եվ սեփական անելիքները մշակելու հարցում վախը, այդ անընդհատ տագնապի զգացումով ապրելը, սա ամենևին լավ ուղեկցող եւ լավ խորհրդատու չէ։ Այստեղ է խնդիրը, որ մենք աշխատանքային հարցերը չվերածենք հասարակությանը անընդհատ վախի մեջ պահելու իրավիճակի, երբ մարդիկ սկսում են մտածելու փոխարեն վախենալ։ Այո, սա է խնդիրը, որովհետև իհարկե մարտահրավերներ կան, թե ներքին, թե արտաքին, եւ իհարկե հեղափոխությունը կարող է ցանկացած պայի սխալ թույլ տալ։ Ես նույնիսկ արդեն նոր իշխանություն ասեմ, հա, հեղափոխությունը էլ չասենք, նոր իշխանությունը կարող է սխալ թույլ տալ, հասարակությունը կարող է ինչ-որ հարցերում հիասթափվել, չհիասթափվել, համաձայնել եւ ոչ, սրանք աշխատանքային խնդիրներ են, եւ այս աշխատանքային խնդիրներում վախը պետք է դուրս բերել։ Հասկանալի է։ Դուք ինչ եք մտածում այն խոսակցությունների մասին, որ այնուամենայնիվ Քոչարյանը, եթե չասենք քաղաքական կալանավոր է, այնուամենայնիվ նրա գործում կա քաղաքական լուրջ կոմպոնենտ, եւ ավելին, որ Նիկոլ Փաշինյանը անձնական վրեժ է լուծում Ռոբերտ Քոչարյանից, ինչպես Քոչարյանն է ուղղակի կամ անուղղակի ասում։ Դուք ինչ եք մտածում այս մասին։
Գլխավոր ուղենիշը պետք է լինի իհարկե այն, թե ինչ մեղադրանք է ներկայացվել Ռոբերտ Քոչարյանին, որքանով է այն հիմնավոր, որքանով է տրամաբանական եւ այլն։ Տեղի է ունեցել աննախադեպ ողբերգություն եւ հանցագործություն, ես կարծում եմ, պետության դեմ։ Տեսեք, օրինակ Ռոբերտ Քոչարյանն ինքն էլ ասում է, որ զոհերից հետո երկրորդ տուրողը ես եմ եղել։ Եվ եթե նույնիսկ իրավացի է ասում, ապա ինքն էլ պետք է շահագրգռված լինի, որ այդ հանցագործությունը բացահայտվի։ Ով է Երևանի կենտրոնում 10 մարտ սպանել և ամբողջ Հայաստանը, մի ամբողջ պետություն պատանդի վիճակում դրել այդ ողբերգությունից։ Եվ հետևաբար այստեղ խնդիրն այն է, որ առաջնային պատասխանատուն գործող նախագահ և գերագույն գլխավոր հրամանատարն է եղել։ Հիմա այստեղ հարց է առաջանում, թե ինչու Ռոբերտ Քոչարյանը անմիջապես փորձեց քաղաքական աստառ տալես իրավիճակին։ Այսինքն անմիջապես հայտարարեց հենց մեղադրանքի հաջորդ օրը, որ ինքը քաղ բանտարկյալ է, որ իրեն հետապնդում են վախ ունենալով իր քաղաքական գործունեության համար, թեև մինչ այդ նա կարծես թե որևէ կերպ չէր հայտարել, որ քաղաքականությամբ զբաղվելու մտադրություն ունի։ Այսինքն այս խնդիրները, երբ որ դիտարկում ենք, շատ հասկանալի է դառնում, որ պրոցեսը պետք է լիներ։ Իհարկե կարող ենք արդեն այստեղ թվարկել այդ հանգամանքները Նիկոլ Փաշինյանի անձնական, չգիտեմ, հարցեր, Ռոբերտ Քոչյանը Լևոն Տեր-Պետրոսյանի մասին է անընդհատ խոսում, որ Տեր-Պետրոսյանի այսպես հետքերն է տեսնում այս գործի հետևում։ Բայց բոլոր այս հարցերի լավագույն պատասխանը իսկապես այդ պրոցեսի դատավարությունն է եւ այդ ամբողջը հասարակության առաջ բացելը եւ բոլոր հարցերի պատասխան տալը։ Եվ նոր միայն մենք կհասկանանք, թե ի վերջո ով ում հետ ինչ անձնական հարց է լուծվում եւ որտեղ է լուծվում պետության հարցը։ Բայց այն, որ այդ հարցը պետք է լուծվի եւ մենք դուրս գանք դրանից, սա աներկբա է, որովհետեւ տեսեք, այսպես գրեթե տասնամյա ինչ որ փուլերով Հայաստանը անընդհատ ինչ որ արյունոտ պատանդառության մեջ են պահել։ Հոկտեմբերի 27, հետո եղավ մարտի 1-ը, 16 թվականին ապրիլյան պատերազմ, հետո հուլիսյան իրադարձություններ, որոնք ես եւս ներքին ու արտաքին մեծ շղթայի մաս եմ համարում։ Ի վերջո միչեւ այս ամեն ինչի պատասխանները մենք չստանանք եւ նաեւ գնահատականը չտանք քաղաքական այն համակարգի, որ գործել է, ես կարծում եմ մենք անընդհատ այս տիպի մարտահրավերների շրջափուլի մեջ ենք լինելու։ Եվ այս առումով շատ կարևոր է նաեւ, որ նոր իշխանությունը որոշակի իրավաքաղաքական գնահատական տա նախկին համակարգին ընդհանրապես։ Ոչ թե նախկին երկու տասնամյակին, ինչպես շատ հաճախ ասվում են, նախկին համակարգը դա երկու տասնամյակը չէր եւ միայն Քոչարյան, Սարգսյան 91-ից է սկսվում։ Ես նույնիսկ պայմանական վերցնում եմ առաջին կեղծված ընտրությունները, բայց համակարգային դեգրադացիան իհարկե սկսել էր ավելի վաղ։ Ի վերջո այդ կեղծված ընտրությունները 95-96-ից սկսած, դրանք ավելի վաղ սկսված դեգրադացիայի հետևանք էին։ Եվ այս իմաստով մենք պետք է տանք այդ իրավաքաղաքական գնահատականը, որ նաև այդ նախկին համակարգի այսպես միմյանց նկատմամբ անձնական խնդիրներից դուրս գանք եւ իրենք թող իրենց անձնական խնդիրները ոնց ուզում են պարզեն, բայց սրա պատանդ չդառնա մի ամբողջ պետություն եւ հասարակություն։ Հակոբ, Սերժ Սարգսյանի տեղը մենք չգիտենք այս ամեն ինչի մեջ։ Գլխավոր շահառուն մարտի 1-ից ինքն էր, բայց Քոչյանը գնում է բանդ։ Եվ այդ օրերին մենք իմանում ենք, որ Սերժ Սարգսյանը գնում է Բադեն-Բադեն։ Որն է Սերժ Սարգսյանի տեղը այս ամեն ինչի մեջ։ Այսպես շատ չկա ինքը, գլխավոր շահառուն նա է, չէ՞ ի վերջո։ Եթե նույնիսկ մենք դատավարությունից առաջ ենք անցնում եւ ասում ենք, այո, ես դա չեմ ասում, բայց ենթադրենք, ասում ենք, որ այո, դատարանը պարզում է, որ մարտի 1-ի թիվ 1 պատասխանատուն Ռոբերտ Քոչյանն է, բայց Սերժ Սարգսյանն ուր է այս ամեն ինչի մեջ։ Հենց դրա համար է նաև կարևոր այդ բոլոր հարցերը, որ պետք է տրվեն նաև դատավարության ընթացքում, որպեսզի հասկանանք իսկապես նաև Սերժ Սարգսյանն ուր է, որտեղ նա գործող վարչապետ էր, խորհրդարանի մեծամասնության ղեկավարն էր մարտի 1-ին, ընտրված ընտրված նախագահ։ Ես իհարկե կդժվարանամ մի արժեք պնդել նրա համար է արվել թե ոչ, որովհետև ի վերջո տեսեք Սերժ Սարգսյանն էլ իր խնդիրներն ուներ մարտի 1-ով, այսինքն նրա վրա էլ կար այդ ճնշումը անընդհատ մարտի 1-ի։ Սա գուցե այդքան էլ առերևույթ չէր, ինչպես օրինակ Ռոբերտ Քոչյանի դեպքում, երբ շատ էր մեղադրանքների թիրախ դառնում, բայց նա էլ ի վերջո իր բաժին բեռն ուներ մարտի 1-ից եւ մեծ հաշվով Սերժ Սարգսյանի նախագահության շրջանը նաեւ մարտի 1-ի հետևանքով երեթե ամենահեղեղուկ շրջանն էր, եւ եթե դիտարկենք այսպես միջավայրը, ապա ամենամեծ ռիսկային միջավայրը ներքին իմաստով Սերժ Սարգսյանի նախագահության շրջանն էր, որը նա կարողացավ անցնել, բայց անցնել բավական այսպես անկայուն զիգզագով, շատ բավական բարդ ներքին փուլերով եւ այլն։ Դրա համար միարժեք ասել, թե Սերժ Սարգսյանի համար էր արված
ես չեմ ասի, բայց այն, որ գլխավոր շահառու ինքնաբերաբար ստացվեց նա, որովհետև նա հայտնվեց նախագահի պաշտոնին, սա իհարկե փաստ է։ Մյուս կողմից նաև փաստ է, որ Սերժ Սարգսյանն էլ այդ 10 տարի պահում էր մարտի 1-ի գործը, պահպանում էր մարտի 1-ի գործը, բայց ելի եմ ասում, ես ընդհանրապես կարծում եմ, որ սա մի գործ էր, որը ընդհանրապես Հայաստանի Հանրապետության դեմ գործված ինչ-որ մեծ պրոցեսի մի մաս էր, և դրա համար եմ կարծում, որ մենք բոլոր հարցերի պատասխանը պետք է ստանանք, ամբողջական բոլոր դերակատարների, բոլոր հարցերի պատասխանը, որպեսզի հասկանանք ինչ է կատարվել։ Տեսեք, Ռոբերտ Քոչյանն ինքը մի քանի առիթներով օրինակ խոսել է, որ այսպես ակնարկել է ինչ-որ երրորդ ձեռքի գոյության մասին։ Ես հիշում եմ 2011 թվականին իր հարցազրույցներից մեկում, երբ Տեր Պետրոսյանն ու Սերժ Սարգսյանը երկխոսում էին, այդ հայտնի երկխոսության դրվագը, նա խոսեց այն մասին, որ պետք է ուշադրություն դարձնել, որ զոհերը եղել են այն հատվածներում, որոնք չէին կառավարվում ընդդիմության կամ իշխանության միջոցով, այսինքն ինչ-որ ակնարկում էր անկառավարելի հատվածների մասին, և սա կարող ենք նաև երրորդ ձեռքի մասին ակնարկ համարել, և դրա համար մենք այս բոլոր հարցերը պետք է տանք բոլոր դերակատարներին, բոլորին հասարակությունը պետք է տա այդ հարցերը եւ ստանա պատասխանը։ Իսկ դատավարությունը, որ հիմա սկսել է, ձեր կարծիքով այսպես արդար հունով է գնում, ես նկատի ունեմ այն հանգամանքը, որ դատավարություն մի բան էլ ասեմ, եւ ակնհայտ է նաեւ Ռոբերտ Քոչյանի հարցազրույցներում այս վերջին նաեւ կա ակնարկ, նա իրեն համարում է այսպես որոշակիորեն քաղության նոխազի կամ նույնիսկ այս բառը մի կոպի թնչի գուցե օգտագործեմ, գծվածի կարգավիճակում, և ակնարկում է նուրբ հանգամանքը, որ ինչու Սերժ Սարգսյանը չկա այս ամեն ինչում։ Նայեք, ես ինքս համակրանք չունենալով, օրինակ, հա, զուտ որպես նախագահ նկատի ունեմ, հա, համակրանք չունենալով ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Ռոբերտ Քոչյանի նկատմամբ, օրինակ ես համարում եմ, որ այս իմաստով նա արդար է, որովհետև չի կարող, եթե նույնիսկ նա է գլխավոր պատասխանատուն, ապա նա գլխավոր շահառուն չէ իմ կարծիքով, և այդ զգացողությունը պիտի որ նա ունենա։ Բայց հիմա տեսեք, այդ հարցադրման հիմքը իսկապես կա, ընդհանրապես նույնիսկ մարտի 1-ից դուրս իսկապես կա, թե ինչու իրավական հարցադրումներ չեն արվում Սերժ Սարգսյանին ընդհանրական համակարգային տեսանկյունից, բայց եթե կոնկրետ գործից խոսենք, ապա Ռոբերտ Քոչյանը եղել է Գերագույն գլխավոր համանատար, այսինքն ֆորմալ ամեն ինչի իշխանության բոլոր քայլերի պատասխանատուն, և եթե Սերժ Սարգսյանը ունեցել է դերակատարում և կիսում է պատասխանատվությունը, այստեղ հենց դրա բանալին կարող է տալ Ռոբերտ Քոչարյանն ինքը, որպես նախագահ, այո, տալ դրա բանալին, և ցույց տալ, որ տեսեք, Սերժ Սարգսյանը շատ կոնկրետ պատասխանատվություն ունի, բայց որևէ մեկը այդ պատասխանատվության հարցը նրա առաջ չի դնում։ Այ դատավորի հետ կապված այս վերջին դեպքը ինչ է սա նշանակում, արդյոք ճիշտ չեն և արդարացված չեն այն պնդումները, որ մենք լսում ենք, որ դե տեսեք ճնշում է գործադրվում դատարանի նկատմամբ, այդպես չի։ Երբ խոսում ենք արդար դատարանի անկախ դատական համակարգի նկատմամբ ճնշման մասին, մենք երևի մի հարցի պետք է պատասխանենք, մենք ունեցել ենք երբևէ այդպիսի համակարգ, որ հիմա էլ ճնշում ենք այդ համակարգը։ Իհարկե չենք ունեցել։ Եվ հետևաբար ինչ ճնշման մասին կարող ենք խոսք ունենալ։ Մենք կարող ենք ասել, որ այս դատական համակարգը հակառակը, եւ սկզբում էլ ասեցի, սա գտնվում է նախկին իշխանությունների, և հետևաբար ինչ անկախ դատական իշխանության նկատմամբ ճնշման մասին կարող են խոսք ունենալ։ Ասում է, որ հիմա էլ, հա, եթե նույնիսկ ճիշտ է, որ մեր ձեռն էր, հա, հիմա տանում եք ձեր ձեռքը, այս դատական համակարգը մեր ձեռքից խլում է, այդպես չի ասում, այս տանում եք ձեր ձեռքը, նկատի ունի Դավիթ Գրիգորյանի դեպքը, նկատի ունի Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի դեպքը, որ ակնհայտ է, որ պայքար է գրում, որ նրանից ազատվեն, այս մարդն էլ ասում է, չեմ հեռանալու, ինչ ուզում եք արեք։ Դատական համակարգի առումով մենք իսկապես լուրջ խոսակցության հիմքեր պետք է ունենք, և պետք է այս ուղղությամբ տանել, այսինքն պետք է տարբերակենք հետևյալը։ Կա անշուշտ քաղաքական պայքար, և նոր իշխանությունը փորձում է դատական համակարգում չեզոքացնել հին իշխանության ազդեցությունը, և սա շատ հասկանալի խնդիր է նոր իշխանության համար, որտեղ եթե այդ համակարգը քոնը չէ, բայց անկախ էլ չէ, հանրությանը չէ, օրենքինը չէ, այլ ավելի շատ նախկին համակարգին է, այստեղ կան խնդիրներ, այո, բազմաթիվ սաբոտաժային մի մեծ պաշար պարունակող խնդիր է։
Մյուս կողմից սա ինքնաբերաբար իհարկե չի բերելու անկախ դատական համակարգի ձևավորման։ Այսինքն անկախ դատական համակարգի ձևավորումը սա արդեն շատ խորքային ինստիտուցիոնալ ռեֆորմների խնդիր է եւ նույնիսկ հանրային գիտակցության փոփոխության խնդիր է։ Տեսեք, վարչապետ Փաշինյանն ինքը մի քանի անգամ խոսել է այս մասին, թե ինչպես է հանրությունը ընկալում դատական համակարգը, չէ՞։ Վերջին հարցադրությունում էր ասում, որ ես հրահանգ չեմ տալիս դատարանին, բայց դատարանի ամեն որոշման մեջ հանրությունը ինչ որ հրահանգ է փորձում գտնել։ Եվ սա նաև էլի հանրության վրա ակամա, բայց հոգեբանական ազդեցության միջոց է։ Այսինքն մարդիկ անընդհատ մտածում են, որ ինչ որ մեկը իրենց դեմ ինչ որ հրահանգներ է տալիս, իրենք ինչ որ դավադրության զոհ են։ Եվ այս խնդիրը դրա համար եմ նշում, որ արդարադատության համակարգը առաջին հերթին նաև հանրային գիտակցության փոփոխության խնդիր է։ Երբ հասարակությունը դատարի իրեն համարի դրության տերը, թե դատարանի տերը, թե գործադիր իշխանության տերը, թե օրենսդիր իշխանության տերը, եւ էլի վերադառնամ, այստեղ խնդիրները այդ երկուսն են։ Մենք այս պրոցեսով ամենևին թող մենք մեզ չխափենք, մենք անկախ դատարան չենք ունենալու։ Մենք ունենալու ենք քաղաքական անցում նախկին համակարգից նոր համակարգի, այսպես ասած, քաղաքական դոմինանտության, բայց նաեւ սա շանս է դրված նոր նշաձողերի պայմաններում, հանրային վերահսկողության պայմաններում սկիզբ դնել հենց այդ անկախ արդարադատության ձևավորմանը։ Ես նշեցի այսպես Սերժ Սարգսյանի տեղը ուր է, որտեղ է Սերժ Սարգսյանը, բայց մի մարդու համար էլ պետք է հարց տամ ձեզ։ Իսկ որտեղ է նախագահ Հայաստանի, որի տեղը մենք չենք տեսնում, հա, այս քաղաքական բանի մեջ։ Ինքը երկրի գլուխն է, չէ՞։ Վերջերս մի հայտարարություն արեց, որը փորձեցի ես հասկանալ, թե ինչ կա, ճիշտ ասած լավ չհասկացա։ Որտեղ ինչ պետք է անի երկրի նախագահը։ Արմեն Սարգսյանին նկատի ունեմ։ Եվ պետք է նաև այդ դեպքում հարցնանք, իսկ ինչ կարող է անել։ Փաստացի համանդրությամբ նրան որևէ բան անելու հնարավորություն տրված չէ, խոսելուց բացի։ Եվ խոսելու հնարավորությունն էլ հիմա համանապակված է, որովհետև կա օրինակ Նիկոլ Փաշինյանը, որի խոսքն է գերակա այսօր հանրային տրամադրությունների առումով, այսինքն կա առաջնորդ վարչապետ ուժեղ, եւ Արմեն Սարգսյանը այս տեսանկյունից չի կարող խոսքի իշխանությամբ մրցակցել։ Բայց համաձայնի, որ ինքը վարկաբեկված մարդ չէ, Արմեն Սարգսյանը, ինքը ունի բավականին մեծ հարգանք հանրության շրջանում։ Այո, քանի դեռ ինքը չի ասոցացվում օլիգարխիայի եւ այսպես հին ռեժիմի հետ, թեև ինչքան էլ որ մենք գիտենք, որ ով է նրան բերել իշխանության, հա, ամեն դեպքում ինքը դրական կերպար է, չէ՞, դրական պապիկի կերպար է։ Եվ քանի դեռ ինքը շարունակում է մնալ այն փոփոխությունների տրամաբանության մեջ, որ կատարվում են Հայաստանում, եւ որոշակի նույնիսկ ինչ որ դեր ունենալ դրանցում։ Ի վերջո հիշենք, ապրիլի 21-ին Արմեն Սարգսյանը գնաց Հանրապետության հրապարակ, այստեղից աննախադեպ քայլերը սկսվեցին, մինչև բերեցին Սարգսյանի հրաժարականին։ Հիմա այս առումով Արմեն Սարգսյանը մի կողմից շատ բարդ է, այսպես անմիջականորեն անցնել հեղափոխության մարտիկի կարգավիճակի, սա էլ կլինի անհեթեթ։ Մյուս կողմից նա այլ անելիք մեծ հաշվով չունի, նրան այլ լիազորություն տրված չէ, բազմաթիվ անգամներ ակնարկում է, որ իրենից ավելին ինչու են պահանջում հատկապես նախկին իշխանության ներկայացուցիչները, եթե նրանք են համանալությամբ զրկել նախագահին, պարզապես պատկերացնում էին, թե այդ նախագահը իրենց է, այսպես ասած, ծառայելու, հիմա հայտնվեցին այլ վիճակում։ Ես կարծում եմ Արմեն Սարգսյանը ընդհանուր առմամբ ներկայումս քաղաքական համակարգի բացակայության պայմաններում կատարում է որոշակի հավասարակշռող դեր։ Այս դերը մենք տեսնում ենք, որ հատկապես չի գոհացնում նախկին իշխանությանը, նաև կարծում եմ մեկ այլ պատճառով։ Կա բավական մեծ վախ, որ Արմեն Սարգսյանը նախագահի պաշտոնից հետո կարող է հավակնել քաղաքական գործունեության Հայաստանում, այսինքն դառնալ հաջորդ լինել առնվազն երկրորդ բևեռի հավակնել, եւ այստեղ շատ մեծ առավելություն է տալու հենց ձեր նշած չվարկաբեկվածությունը, մեծ հեղինակությունը, միջազգային կապեր եւ այլը, եւ նա կարող է դառնալ քաղաքական համակարգի երկրորդ բևեռը, մի բան, որին ակնհայտորեն հավակնում է նախկին իշխող համակարգը, օրինակ Ռոբերտ Քոչարյանը։ Եվ վերջերս շատ հատկանշական էր Արփինե Հովանիսյանի մի դիմումը Նիկոլ Փաշինյանի համախոհներին, որ իզուր եք խնայում Արմեն Սարգսյանին, որովհետև նա այսպես լուռ ու մունջ, բայց հետո դառնալու է ձեր վարչապետի մրցակիցը եւ այլն, եւ այստեղ առավել շատ հստակ դրսեւորվում էր, որ նախկին համակարգը Արմեն Սարգսյանին դիտարկում է որպես պոտենցիալ մրցակից նախագահությունից հետո։ Եվ ընդ որում շատ կարծում եմ շատ ավելի արդյունավետ կլինի, եթե այդ երկրորդ ձևերը բևեռը դրսեւորվի, ձևավորվի
հենց այդ կալիբրի գործչի միջոցով, քան օրինակ երկրորդ բևեր դառնա նախկին իշխող համակարգը, օգտվելով, ասենք, որևէ այլ մրցակցի բացակայությունից։ Եվ ամփոփելով մի բան ասեմ, Հայաստանի 100-ամյա պատմության մեջ անկախ կամ կիսանկախ, ես խորհրդային միության շրջանն էլ ինչ որտեղ համարում եմ կիսանկախ ինչ որ շրջան, շատերը սա իհարկե չեն ընդունում, բայց երբ որ հիշում ենք, մենք տեսնում ենք, որ 18-20 թվերին Հայաստանը ղեկավարած դաշնակցությունը երբեք չեկավ իշխանության, կոմունիստները երբեք չեկան իշխանության, ՀՀՇ-ն երբեք չեկավ իշխանության, Ռոբերտ Քոչարյանը չեկավ իշխանության, Սերժ Սարգսյանը հեռացավ եւ այսինքն պատմությունը ցույց է տալիս, որ նախկին իշխանությունները գոնե մինչեւ այս վերջին պահ չեն կարողացել գալ իշխանության, եկել է այլ ուժ։ Շնորհակալություն, Հակոբ։ Հիշեցնեմ, որ Սիվիլնետի տաղավարում զրուցում էի քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ, շարունակեք հետևել Սիվիլնետին։